Պարոն Վարդանով, մենք թե Արցախյան պատերազմ, թե այժմ ղեկավարության կողմից լռություն ենք նկատում, այսինքն գործողություններ չկան։ Միտում նկատում եք այստեղ, այսինքն եթե մենք գիտենք, որ մենք անընդհատ պատերազմի մեջ ենք, չի վերջացել պատերազմը, ինչու քայլեր չենք ձեռնարկում, որն է դրա պատճառը, եւ որ մանավանդ ձեզպես մասնագետներ հազար կողմից զգուշացնում են, ասում են, որն է միտումը այստեղ լռելու եւ սպասելու, թե երբ թշնամի պետք է դուրս գա մեր սահմաններից։ Կարա լինի ինչ-որ արտաքին ճնշում, կարա չգիտեմ ինչ լինի, բայց այդ ամեն ինչը ինձ չի հետաքրքրում։ Ես ուզում եմ ողջ մնամ։ Ես ուզում եմ իմ ընտանիքի անդամներին չբռնաբարեն մորթելուց առաջ, ասենք իմ հարազատների լյարդը չճղեն հանեն ու կամերայի դեմը ծամեն։ Ես դա ուզում եմ, որ չլինի իմ ընտանիքի հետ, դրա համար ես ինքնակազմակերպվում եմ, ես իմ ընկերների հետ, ասենք, աշխատանքներ եմ տանում, ոչ միայն խրամատներ փորել, մենք բազմաթիվ ծրագրեր ենք անում մեր կենսունակությունը ապահովելու, մեր ազգի այն հատվածի, որը որ չի ուզում 1.5 միլիոն սուրբերի մեջ լինի, ուրեմն մենք տարբեր ծրագրեր ենք իրականացնում, ասենք նաև ռազմարդյունաբերության ոլորտում, իհարկե սա օրենքի սահմաններում։ Այո, այտենց կարելի է մեզ ավելի շատ բնութագրել, ոչ թե մենք թույն մի հատ Ալեքսանդր Մակեդոնացու ու բանը Սասունցի Դավիթի համադրություն ենք, ոչ, մենք ավելի շատ ուզում ենք ապրել ու ապրել այս երկրում, ու այս երկիրը մեր կարծիքով պիտի կոչվի Հայաստան և իր պատմական սահմաններին պիտի մոտենա։ Այս նկատում Քրեապից մինչև Ձիարբեկիր այսօրվա կոչված, իսկ որ եկալում ես ամենը ճիշտը, միջևը դե չէ, Սեբաստյանն էլ է Հայաստան, Մալացյանն էլ է Հայաստան, Կիլիկյանն էլ է Հայաստան, ու այդ ամեն ինչին վերադառնալու համար աշխատել է պետք, ինքնակազմակերպվել է պետք, և պետական այրերին նայել, չնայել պետք չէ, իրենք կարող են ինչ-որ պրեսի տակ են, բայց իրա պրեսը, որ իրան ասում է, խոսքի օրինակ, մի արա, չի ապահովելու քո ընտանիքի անվտանգությունը, չի ապահովելու։ Փաստացի չեն ապահովում։ Չեն էլ կարա ապահովեն։ Վերջապես մի մոռացեք, որ այս ռեգիոնում 1800 մոտավորապես 5-6 թվականից գլխավոր ասիչը Ռուսաստանն է։ Բայց Ռուսաստանը ուշացավ համ 1902-ից 6 թվականին ամենտեղ ու հայկական ջարդերը տեղի ունեցան։ Ռուսաստանը ուշացավ 88 թվականին Սումգայիթ, ընդհանրապես 3 օրով եւ ասենք 50,000 հայ ջարդի ենթարկվեց, աստված գիտի ինչքան զոհ ունեին։ Հետո ընդհանրապես մի շաբաթով ուշացավ հունվարին 90 թվականին Բաքու, որտեղ էլի աստված գիտի քանի ինֆակտնիկա, ասենք, մահվան վկայական գրվել, կպարզվի, ասենք, եթե լուրջ հետազոտությունը լինի, որ այդ 300 քանի հոգի ինֆակտ ու ինսուլտ ստացվածները ազգությամբ հայ, կարող է պարզվի, որ իրենց մորթել են կամ նմանատիպ մի բան։ Ռուսը իր տարածքում 7-օր ուշացավ, ինքը նույնիսկ Հյուսիսային Օսեթիա 2 օր ուշացավ, թե 3 օր ուշացավ, թունելը, որ 4 կիլոմետրը, 3.5 կիլոմետրը, ինքը 3-4 օր էր անցնում, հասկանում եք, բայց թե ինչքան կուշանա։ Այսինքն մենք պետք է մեր հույսը մեր վրա դնենք առաջին հերթին։ Նու մենք պետք է հույսներս դնենք այն մարդկանց վրա, ով արժանի է ստեղ երկրում ապրել։ Մնացածը, ով ինքը իր վրա հույս չի դնում, ինքը արժանի չի ստեղ ապրել, հելեք գնացեք ստից վերջապես, մի միլիոն կմնանք, կիմանանք մի միլիոն ենք, մի քիչ հեռու իրարից կկանենք, բայց կիմանանք, որ մեր արանքը դիստանցիա կա, հելեք ռադներդ քաշեք այն մարդկանցով, ով որ այս երկրին արժանի չեք։ Ես ինչ այդ, պտի մարդկանց համոզեմ, հելեք ձեր կյանքը պաշպանեք, ձեր էրեխեքին պաշպանեք, ձեր կանանց պաշպանեք, ես պտի էտի համոզեմ, հա, թե ձեզ թվում ասաղ աշխարով մեկ միայն բանակն ակարվում, այ հանճարներ, միատ նայեք, որ երկիրնա լուրջ պատերազմի մեջ մտել ու մենակ բանակն ակարվել, Անգլիան 41 թվականին, հա, թե 40, հլը միատ նայեք, բա Չերչիլի բաները որտեղից աշխարազորայինները լապատկեքով ու բերդանկեքով այդ շարքերը, այդ ֆոտոները միատ բացեք նայեք, այ հանճարներ, միատ բացեք նայեք, էլի պատմության դասագրքերը, բանակը գործիք ա ձեր ձեռքում,
Բայց եթե դուք ցանկություն չունեք կռվելու, գոնե հելեքսից գնացեք, մենք կմնանք։ Մի քիչ կեժանանա, ասենք բնակարանները ձեր գնալու պատճառով երիտասարդ արժանի հայր մի քիչ ասենք հեշտ բնակարան կառնեն, մի քիչ կիսլառոդը կշատանա, այս ավտոյի պրոբկեքը կվերանա ձեր գնալով ստից, այ անարժան հայեր, հելեք գնացեք, էլի, խեք լրվե։ Ես այդ ռեպատրիացիան ամեն գնով չեմ ողջունում, ստեղ պետք է գա մենակ այն մարդը, ով որ իրավունք ունի ստեղ ապրելու, իրավունքը ստեղ վաստակում ես, երբ որ դու հարկեր ես տալի քրդինքով եւ արյունով։ Բանակ չես ծառայել, ընդհանրապես ընտրելու իրավունք պետք չունենաս, ուր մնաց ընտրվելու։ Բանակ ծառայելը ու այս պահին ծառայության մեջ գտնվելը մինչև 60 տարեկան որպես ռեզերվ պարտադիր պայման պիտի լինի։ Երբ որ կանդիդատը գալիս ասում է ընտրեք ինձ, պետք է այսպես գրքույկ ցույց տա, որտեղ գրված է, որ ինքը մի տարի առաջ զբորելի ա եղել։ Իսկ եթե 50 տարեկան անցա, 3 տարի առաջ ա զբորելի։ Ու իրան ընտրելու իրավունք պետք ունենա մենակ այն մարդ, ով որ գիտի է զբորն ինչա, որտեղ անձամբ ինքը մշտական անցնում ա։ Այն մնացածը, ով ինքնապաշտպանությունով չեք զբաղվում, արա հելեք գնացեք, էլի։ Հելեք գնացեք վերջապես, դից թողեք շնչենք։ Դուք նշեցիք հասարակության կողմից անտարբերությունը, դա կարծեք մի փոքր շատ է, այսինքն Երևանում փողոցներում կրկին մարդիկ շատ են, երջանիկ են, ուրախ են, չնայած 44-օրյա պատերազմին եւ չնայած այն իրականությանը, որ այսօր կա եւ այն վտանգներին, որ այսօր կան։ Եվ հասարակության մոտ ես շատ հաճախ լսում եմ այսպիսի տեսակետ, որ դե մենք պարտվել ենք, մենք թույլ ենք, մեր բանակը չունի հնարավորություն պաշտպանելու եւ այլն։ Ինչքանով է պատրաստ մեր բանակը, եթե չլինեն ձեր ասած վերևից եկող հրամանները եւ այլն, բանակը որպես այդպիսին, ինչքանով է պատրաստ պայքարել եւ արդյոք հնարավոր է նոր պատերազմ։ Ես միշտ եմ ասել, ոչ թե հիմա, այլ տասնյակ տարի, 2006 թվականից, երբ որ ինձ սենց ականջներից բռնելով, զորով, հիմդիմադրելով բերեցին մեդիա դաշտ, ես այդ վաղտվանից միշտ ասում եմ նույն բանը. Մենք կկանգնացնենք հակառակորդին, մենք ասելով նկատի ունեմ ժողովուրդը, որի նորից եմ ասում, անբաժան մասնա, թե հոգեպես, թե պատրաստությունով, թե մարտատենչությունով, թե բանջարեղեն լինելով, բադրջանի պես ասենք ապրելու ցանկությունով, ամեն ինչով բանակը ժողովրդի մասնա։ Մենք կկանգնացնենք հակառակորդին, ուղղակի ի՞նչ գորուստներով, որքան ասենք թույլ կտանք, որ հակառակորդը խորանա, ու թույլ տալը այնպես չէ, էլի, որ մենք թույլ ենք տալի կամ թույլ չենք տալի, ստիպված ես լինելու թույլ տաս։ Այդ կորուստները, որ մենք կկրենք, կլինեն մեծ հողային, եթե մենք խելքի չգանք, եթե շատ արագ չկազմենք աշխարազորը, որովհետև բանակը ծրված է հսկայական տարածքով, հսկայական, մանավանդ այս մեր կապիտուլյացիայից հետո, մեր փաստացի պարտությունից հետո, ուրեմն նոր սահմանագիծը հայտնվել, որը որ ճակատ է հիշեցնում, ռազմաճակատ է հիշեցնում, դա Զոդից մինչև Նռնաձոր,